Շարունակում ենք մեր աշխատանքը, մեր եթերում հարցազրույցը, մեր հյուրն է Արցախի Հանրապետության նախկին արտգործնախարար Արման Մելիքյանը, բարև ձեզ, պարոն Մելիքյան։ Բարև ձեզ։ Ալիևը 3 հեռախոսազրույց է ունեցել Իրանի նախագահի պաշտոնակատար, երկրի առաջին փոխնախագահ Մոհամադ Մոխբերի հետ, եւ այդ հեռախոսազրույցի ժամանակ քննարկել են Ադրբեջանի Զանգելանի շրջանը Իրանի տարածքով Նախիջևանին միացնելու ճանապարհատրանսպորտային գիծ ստեղծելու աշխատանքները։ Մենք կարող ենք գալ մի եզրահանգման, որ Ադրբեջանը ոչ միայն վերջնականապես հրաժարվել է Միջանցքի գաղափարից, էքստերիտորիալ Միջանցքի, այլ նաև կարծես թե տպավորություն է ստեղծվում, որ ընդհանրապես Հայաստանը եւ Ադրբեջանը իրենց խաղաղ բանակցություններում, դեպի խաղաղություն տանող բանակցություններում կոմունիկացիաների հարց չեն քննարկում, որովհետև այս դեպքում հարց է առաջանում, ինչի պետք է դա գնա Իրանի տարածքով, եթե մենք պատրաստ ենք տալ ճանապարհ այնպես, ինչպես դա բոլոր միջազգային կանոններն են ենթադրում։ Դե Ադրբեջանին բոլորովին չի խանգարի ունենալ երկու ճանապարհ, այլընտրանքային ճանապարհը Իրանով կամ Հայաստանով կլինի, նայած հանգամանքների, որտեվ կախված դրանից, թե ինչպես կզարգանան Իրանի հետ հարաբերությունները, գուցե Հայաստանով ճանապարհի կարիքը լինի եւ ընդհակառակը։ Հետևաբար սա ուղղակի կարելի դիտարկել որպես տրանսպորտային համակարգի դիվերսիֆիկացման ուղղված Նախճեվանի ուղությամբ քայլ, եւ այդ քայլը ողջունվում է նաեւ Իրանի կողմից, որովհետեւ Իրանի համար եւս Հայաստանի տարածքով Ադրբեջանի հաղորդակցությունը Նախճեվանի հետ կարող է խնդրահարույց դառնալ ինչ-որ մի պահի։ Այսինքն այստեղ փոխադարձ վերահսկողության խնդիր կա, որը միգուցե լուծելի լինի, միգուցե ոչ, որտեղ հարց է, թե մեր տարածաշրջանում հերթական ռազմական ապակայունացումը երբ տեղի կունենա։ Իսկ դա իմ կարծիքով ժամանակի խնդիր է։ Այսինքն դու կարծում ես, որ եթե նույնիսկ քաղաքական պայմանագրի շտորագրվի եւ սահմանազատումը հաջող վերջանա, միանշանակ պատերազմի հավանականությունը։ Խոսքը ոչ հայ-ադրբեջանական պատերազմի մասին է լոկ։ Ես նկատի ունեմ, որ մեր տարածաշրջանը ապակայունացման ճանապարհին է լայն իմաստով, եւ այդ տեսանկյունից անգամ հայ-ադրբեջանական խաղապայմանագրի կնքումը չի կարող կանխել բռնության տարածումը մեր տարածաշրջանում, արևան գոտիներում, դա կարող է լինել եւ Իրանը, եւ Իրաքյան Քրդստանը, եւ իհարկե հայ-ադրբեջանական սահմանագլուխը եւս, այսինքն կոնֆլիկտացին գոտիները առկա են, առնվազն 3-ը նշեցի, կարող են առաջանալ նորերը եւս։ Ուստի մեզ համար իհարկե կարևոր է տեսնել, որ Ադրբեջանը պատրաստ է շրջանցել Հայաստանի տարածքը Նախճեվան մոտ գործելու համար, եւ պատրաստ է դա անել առանց ավելորդ խոսքու հանդիմանանքի, բայց բոլոր դեպքերում մենք պետք է դիտարկենք այն, որ դա դեռ չի նշանակում, որ Հայաստանի տարածքով համանման հաղորդակցության ուղի ստեղծելը Ադրբեջանի ծրագրերից դուրս է մնացել։ Իսկ ձեզ որ աշխարհակայական կենտրոնն են շահագրգռված, որպեսզի մեր տարածաշրջանում լինի մեծ պատերազմ, որտեղ բոլորը կարծես թե ասում են, որ մենք խաղաղություն ենք ուզում, եւ ռուսները, եւ թուրքերը, եւ արաբները։ Պատերազմը իհարկե կարող ինքնապնպատակ լինել զենք արտադրող ընկերությունների համար, սակայն պետական մակարդակում պատերազմի քայլին գնալը բոլորին այլ նպատակներ ու թիրախներ ունի։ Եթե օրինակ դիտարկենք Իրանի տարբերակը, ապա Իրանի ապակայունացումը ներսից միանշանակորեն Իսրայելի շահերից է բխում, եւ Իսրայելը ամեն ինչ արել է, անում է եւ կանի, որ դա տեղի ունենա, որտեղ Իսրայելի համար գոյութենական խնդիր է Իրանում գերապետության վերացում։ Իսկ գերապետության վերացումը առավել էժան կնստի Իրանը ներսից ապակայունացնելու միջոցով, այդ ապակայունացումն էլ դրսից սնելու միջոցով։ Պարոն Մելիքյան, գերապետության վերացումը
Արդյոք չի բխում նաև մեր շահերից, Հայաստանի Հանրապետության շահերից, եթե պայմանական մենք դիտարկենք այն հեռանկարը, որ Իրանը նորից կարող է դառնալ պրո-ամերիկյան պետություն։ Սա իրավիճակը չի փոխի մեր տարածաշրջանում։ Գիտեք, այդքան պարզունակ չէ խնդիրը, որովհետև բանն այն է, որ գերապետության ոչնչացումը 80%-ով մոտարապես կհանգեցնի նաև Իրանի տարածքային ամբողջականության խախտման։ Իսկ դա նշանակում է, որ Իրանը կարող է մասնատվել, բաժանվել 4-5 առանձին անկախ, կիսանկախ պետությունների կամ պետական կազմավորումների, որոնցից մեզ սահմանակից գոտին հիմնականում թյուրքաբնակ է։ Շատ վատ կարծիք ունեք Իրանի մասին, եւ հաշվի առնելով այդ երկրի պատմությունը եւ հազարամյակները, որ նա եղել է միասնական պետություն, սցենարների տարբերակներ։ Եվ մենք պետք է մենք կղայապետությունն է պահում Իրանի տարածքային ամբողջականությունը, չլինի կղայապետությունը երկիրը կքանդվի։ Գաղափարախոսություն։ Իսլամական գաղափարախոսությունը, այո, Իսլամական Հանրապետության միասնականության, այսօր միասնականությունը ապահովող ցեմենտող ուժն։ Գաղափարախոսությունը մեջտեղից դուրս եկավ, ակնհայտորեն մեջտեղ է գալու ազգայնականությունը, որը կենտրոնախույս երևույթ է, իսկ ազգայնականության կրողները Իրանում առնվազն 4 խումբ ես տեսնում։ Ադրբեջանցիները, քրդերը, թյուրքերը, քրդերը, արաբները եւ բելուժները։ Բուն իրանցիներն էլ առանձին 5-րդ սեգմենտն է, այսինքն պոտենցիալ առնվազն 5 կտորի կարող է բաժանվել, բայց մենք սա հաշվում ենք առանց դրսի ազդեցիկ ուժերի շահերը նաև դիտարկելու, որտեվ այդ շահերը կարող են ստիպել ավելի մանրացնել այս բաժանումը ևս։ Հետևաբար մեզ համար Իրանում գերապետության անկումը լրացիչ ռիսկեր կարող է պարունակել եւ վատթարացնել մեր անգամ ներկայումս եղած վատ վիճակը։ Ուստի այս ուղությամբ մենք պարտադրված պետք է աշխատենք, մշակենք սցենարներ, մշակենք մեզ համար ոչ ցանկալի սցենարներին հակազդելու միջոցներ, դիտարկենք նաև այն պոտենցիալ խաղացողներին Իրանում կամ Իրանի հետ ասոցացված, որոնք կարող են ազդեցիկ լինել գերապետության տապալման դեպքում։ Իսկ չտապալման դեպքում, ամեն դեպքում Հայաստանը Իրանի հետ կայուն հարաբերություններ ունի, առավելապես շնորհիվ Իրանի կայուն մոտեցումների։ Եթե մենք դիտարկում ենք Իրանում ապակայունացման սցենարները որպես հեռանկար, արդյոք մեզ համար թիվ 1 խնդիրը չէ ռուսներին հայ-իրանական սահմանից հեռացնել, որպեսզի այդ սահմանը լինի լիարժեք մեր վերահսկողության տակ, թե չէ ստացվում է, որ մեր տան դռները այլ ազգի է տիրապետում, ինքն է դուրս բացում։ Դե այս խնդիրը առանձին լուծման ենթակա չէ, այսինքն սա համալիր խնդիր է, որը վերաբերում է Հայաստանի սահմանների բոլորին։ Բայց մեզ համար սա հրամայական է փոխել ռուսներին։ Գիտեք ինչ, ոչ թե փոխել, այլ մեզ համար առհասարակ հրամայական է, որպեսզի մենք ինքներս ինքնուրույն կարողանանք Հայաստանի բոլոր սահմանները, բոլոր հարևանների հետ վերահսկել։ Թուրքիայից դա կարող է պարադոքս երևալ, գոնե այս փուլում այնքան վտանգներ եւ մարտահրավերներ չեն գալիս, որքան Պարսկաստանի ուղությունից, ոչ թե Պարսկաստանից, այլ պարսկական ուղությունից, դրա համար եմ ես նշում միայն Պարսկաստանը, Իրանը։ Դրանք փոխկապակցված ուղություններն են։ Փոխկապակցված ուղություններ են եւ այդ տեսանկյունից ես որպես ինդիկատոր լակմուսի թուղթ կդիտարկեի հայ-թուրքական սահմանի բացման հեռանկարը, անկախ նրանից, թե որ սահմանապահներն են տվյալ պահին այնտեղ լինելու։ Որտեվ սահմանը բացելուց հետո այդ սահմանը վերահսկելու հարցում հայ սահմանապահների մեջտեղ գալու խնդիրը արդիականանալու է։ Թե մենք իհարկե պետք է նաև հիշենք, որ ռուս սահմանապահ զորախմբում ծառայողներին իսկ գալի մասն էլ հայազգի են եւ Հայաստանի քաղաքացիներ են կամ երկ քաղաքացիներ են։ Ուստի
այս սահմանի վերահսկողության տեսանկյունից հայկական տարի արկայությունը կա, կառավարման խնդիրն է։ Բայց այս բոլոր հարցերը մասնագիտական ուսումնասիրման կարիք ունեն եւ մասնագիտական լուծումների կարիք ունեն, այսինքն մենք կարող ենք նստել եւ ենթադրել, որ լավ կլինի, որ հայ-իրանական սահմանը չվերահսկվի ռուսների կողմից։ Արդյոք կարող են հայերը, հայ սահմանապահները այդ վերահսկողությունը արդյունավետ իրականացնել։ Սրա պատասխանը պետք է մեր սահմանապահ ծառայությունը տա։ Եվ ասի, մենք պատրաստ ենք փոխարինել այստեղ ռուս սահմանապահ կոնտինգենտին, կամ հայ-թուրքական սահմանում։ Ну, հաշվի առնելով, որ այդ հարցը չի դրվում, պարզ է դառնում, որ դեռ պատրաստ չեն։ Միգուցե դրա համար կան քաղաքական դերթապատճառներ, միգուցե կրկին, մինչև հայ-թուրքական սահմանի բացումը, հայ-իրանական սահմանի խնդիրը դիտարկելը վաղաժամ է համարվում, ես չեմ կարող ասել, թե ինչ է մեր իշխողների գլխներում։ Հասկանալի է, երեկ Արարատ Միրզոյան, արտգործ նախարարը, պատասխանելով պատգամավորների հարցին ազգային ժողովում, նշել է, որ Հայաստանի կամ Ադրբեջանի սահմանադրությունները որևէ խնդիր չեն ներկայացնում, իրենց իրենցով խնդրահարույց չեն խաղաղության պայմանագրի համար, եւ ըստ իրեն ընդհանրապես այս բանակցություններում որևէ հղում չկա սահմանադրությունների հետ կապված։ Բայրամովը շատ է ոգևորվել այդ հայտարարությունից եւ չհերքելով Միրզոյանին, որ սահմանադրությունները չեն քննարկվում, ուղղակի նշել է, որ չի կարելի Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանադրությունները բերել եւ հավասարացնել, քանի որ Հայաստանի սահմանադրությունում կան տարածքային նկարտումներ Ադրբեջանի նկատմամբ, իլ Ադրբեջանինը չէ։ Այսինքն մենք կարող ենք ընդունել, որ իրոք սահմանադրության փոփոխությունը չի բանակցվում այսօր, որովհետև Բայրամովը չի հերքել Միրզոյանին։ Արդյոք մենք կարող ենք լիարժեք ինչ-որ եզրակացությունների գալ կողմերի չինովնիկների հրապարակային հայտարարություններից ելնելու։ Դե փաստաթուղթը չենք տեսել։ Մենք տեղյակ չենք, ինչի մասին են իրականում նրանք բանակցում։ Մենք տեսնում ենք, որ տեղի ունենում սահմանազատում հայ-ադրբեջանական սահմանի ինչ-ինչ հատվածներում, որը բողոքի ալիք է բարձրացրել Հայաստանում եւ այսպես ամբողջություն մարդկանց մտքում եւ սրտերում։ Բայց ինչպես եկանք հասանք այդ հանգրվանին, ինչպես բանակցվեց, որ հենց այդտեղով պետք է սկսվի, ոչ մեկ չի գիտի։ Մինչեւ որ չհայտարարվեց նրա մասին, որ սկսվում է։ Նույնը վերաբերում է երկկողմ հարաբերությունների, այս բանակցությունների բոլոր դրվագներին։ Դրանք փակ են հասարակության համար եւ կանխավ եզրակացություններ անելը անիմաստ է, որտեղ։ Բայց ձեզ դա նորմալ պրակտիկա չէ, որ փակ են։ Ես ուղղակի փաստն եմ արձանագրում։ Ես չեմ ասում նորմալ է, թե անորմալ է, լինում է, որ նորմալ է, լինում է, որ նորմալ չէ, կախված է նրանից, թե իշխանությունը իր սեփական երկրում իրեն ինչպես է զգում եւ ինչ հիմունքներով է պայմանավորվել բանակցությունները վարել իր գործընկեր բանակցող կողմի հետ։ Եթե որոշել են, որ գախնի է, ուրեմն պետք է հայտարարեն, որ գախնի է, եւ հայտարարեն նաեւ, որ երբ է գախնազերծվելու։ Խաղաղության ստորագրություն, պայմանագիրը ստորագրելուց հետո արդեն խնդիր է, որտեվ պայմանագիրը ստորագրելուց հետո գախնազերծելը ինքնաբերաբար պետք է տեղի ունենա, բայց պայմանագրի պայմաններին հասարակության համաձայնությունը ստանալը կարծում եմ իշխանության համար կարևոր խնդիր է։ Այլ հարցը, եթե նա պատրաստ է անգամ առանց հասարակության համաձայնության ստորագրել այդ պայմանագիրը, քանի որ ինքը որոշակի փակ պայմանավորվածություններ ունի եւ պարտավորություններ ունի, որոնք պետք է կատարի։ Շարունակենք այս թեման։ Հայաստանի ԱԳՆ-ն փոխանցեց, որ Երևանը պատասխանել է խաղաղության պայմանագրի նախագծի վերաբերյալ Ադրբեջանի վերջին առաջարկներին, ուղարկելով Բաքու լրամշակված 9-րդ խմբագրությունը։ Բայրամովը, անդրադառնալով այդ խմբագրությանը, հայտարարել է, որ որոշ կետերում դրական դինամիկա ենք նկատում, եւ ընդհանուր առմամբ ուղղակի չի նշում, թե ինչ դրական դինամիկա եւ ինչ առաջընթաց է։ Ըստ ձեզ, դատելով այն սահմանազատումից, որը մենք ունենք այսօր, ինչ դրական դինամիկայի մասին կարող ենք խոսել։ Ես չեմ ուզում մտնել ենթադրությունների դաշտ։
Ամեն դեպքում կան տարածքներ, որոնք զավթված են Ադրբեջանի կողմից։ Այդ տարածքները պետք է ազատվեն։ Եթե դա պետք է արվի սահմանազատման, սահմանագծման գործընթացի շրջանակներում, թող դա դառնա տեսանելի։ Եվ այստեղ է, որ ասենք մեզ համար կարևոր կլինի այն, թե ինչպիսի լուծում կստանա Արձվաշենի հարցը։ Դեռ չեմ խոսում վերջին 2-3 տարվա ընթացքում ադրբեջանական ագրեսիայի արդյունքում կորսված հակառակորդի վերահսկողության տակ անցած Հայաստանի Հանրապետության տարածքների մասին։ Արձվաշենը այդ առումով կրկին լակմուսի թուղթ է և ցույց կտա, թե Հայաստանի տարածքային ամբողջականությունը Ադրբեջանը արդյոք պատրաստ է հարգել, թե ոչ։ Արդյոք մեր շահերից է բխում Արձվաշենի վերադարձը, եթե մենք պետք է դեպքում վերադարձնենք Ադրբեջանի Տիգրանաշենը։ Սկզբունքների խնդիր է, այսինքն եթե մենք սկզբունքորեն, մենք ասելով գործող իշխանությունը, որտեվ իրականում սկզբունքը հենց դա է, Հայաստանի հետ կապված, եթե այդ է սկզբունքը, ապա կարծում եմ, որ այո, եթե փոխանակման խնդիր չառաջանա, թե փոխանակումը դա տարածքի փոփոխություն է, որը ենթադրում է հանրակրթվել եւ համանդրական որոշակի։ Ըստ ձեզ ո՞րն է ճիշտ լուծումը։ Ես այս հարցը չեմ ուսումնասիրել, ես չգիտեմ, որտեվ մենք պետք է հասկանանք տարածքների ֆիզիկական Քարտեզը երևում ամեն ինչ, բանը մելիքյան։ Քարտեզը քարտեզը, քարտեզը նկար է։ Ռազմավարական խնդիր կա, զուտ տարածքի ֆիզիկական առանձնահատկությունների խնդիր կա։ Մենք քարտեզի վրա չենք կարող տեսնել Արձվաշենի տակ, օրինակ, նավթի հանքը թե չկա։ Հասկանալի է։ Խնդիրը համակողմանի ուսումնասիրման կարիք ունի։ Ես չգիտեմ դրանով Հայաստան զբաղվող կա այս տեսանկյունից, թե ոչ։ Հայ-ադրբեջանական գործընթացում բավականին լուրջ ակտիվացել է ԱՄՆ-ն, պետք քարտուղարության Կովկասյան բանակցությունների գծով ավակ խորհրդական Լուիս Բոնոն եղել է Երևանում, եղել է Բաքվում, Անկարայում հանդիպում է ունեցել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանի հետ, իսկ հետո ԱՄՆ-ում կներեք, Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանի արտաքին քաղաքականության և անվտանգության հարցերով գլխավոր խորհրդական դեսպան Աքիվ Չաղաթայ Քլեչի հետ նաև եղել է հանդիպում Ջեյք Սալիվանի հետ։ Այս ամենը տպավորություն է ստեղծում, որ ԱՄՆ-ն փորձում է հերթական անգամ ակտիվացնել Թուրքիային այս գործընթացում հայ-ադրբեջանական։ Սա մեզ համար վտանգներ պարունակում է իր մեջ, թե ոչ։ Քանի մենք ինքներս մեր ճակատագրին տեր կանգնելու ունակ չենք, մեր համար ամեն ինչն է վտանգ պարունակում։ Բայց դրա համար ռիսկերի, ուրեմն, հաշվարկման և կառավարման խնդիրներ պետք է լուծվեն, եթե այդպիսի բանի ընդունակ է իշխանությունը։ Բայց Թուրքիայի գործոնի ակտիվացումը էական է հատկապես Հայաստանին այլընտրանքային ճանապարհ տալու տեսանկյունից, այսինքն սահմանի բացման առումով։ Եթե Թուրքիան բացեց հայ-թուրքական սահմանն իր կողմից եւ որոշ ժամանակ անց այդ սահմանը թափանցիկ դարձավ ոչ միայն Բեռների, այլև երկու կողմի քաղաքացիների անցուդարձի համար, երրորդ երկրների մասին չեմ ասում, որտեղ առաջին քայլը հենց դա էր, կարծես թե նախատես։ Այդ դեպքում Հայաստանի լոգիստիկ կախվածությունը Վրաստանից, Ռուսաստանից մի կողմից և Իրանից մյուս կողմից կարող է էապես նվազել։ Ինչը կարող է նաև, այսպես ասենք, Հայաստանը ռուսական վերահսկողության գոտուց դեպի արևմտյան, պայմանականորեն ասած, վերահսկողության գոտի տեղափոխելու գործընթացը իրականացնել Հայաստանի համար միգուցե պակաս ցավոտ կերպով, բայց այնուամենայնիվ այս գործողությունը, սահմանի բացումը տարածաշրջանի աշխարհակաղակական դիմագիծը արմատապես կարող է փոխել։
Կա կարծիք, Հայաստանում դա շատ է տարածված, մանավանդ վերջին տարիներին, որ Ռուսաստանի հեռացումը տարածաշրջանից ավտոմատ կերպով մեր բոլոր խնդիրների լուծումը կբերի։ Կբերի այդ խնդիրների լուծմամբ, համենայն դեպս արտաքին քաղաքական խնդիրների հետ կապված։ Արդյոք դա այդպես է։ Իհարկե ոչ։ Մեր խնդիրները շարունակելու են մնալ այնքան ժամանակ, քանի դեռ աշխարհակաղակական հավասարակշռությունը չի վերականգնվել։ Իսկ մենք այսօր այս աշխարհակաղակական անհանգստությունների եւ կոնֆլիկտացին երևույթների արդեն էպիկենտրոնային շրջանում ենք։ Այսինքն սահմանի բացումը մեզ կարող է տալ որոշ լոգիստիկ առավելություններ, բայց նաեւ մոտեցնել մեզ շատ ավելի ընդգրկուն կոնֆլիկտների ժամանակահատվածի, որը կարող է մի քանի տարի տևել եւ անհրաժեշտ կլինի այդ ընթացքում գտնվել ճկուն, կենսունակ, պաշտպանունակ, հեռատես եւ մի շարք նման հոմանիշներ կարող եմ ավելացնել։ Այդ որակները մենք դժբախտաբար այսօր չունենք, դեռևս չունենք եւ խնդիրը չկա դրված դրանք ունենալու վերաբերյալ։ Դուք ինչպես եք տեսնում այդ աշխարհակաղակական հավասարակշռությունը, հավասարակշռության վերականգնումը, ինչ գործոնների միջոցով։ Մենք չենք խոսում մեր ներքին հնարավորությունների մասին, մեր շուրջ։ Դրա համար մեր շուրջ այդ աշխարհակաղակական դիմագիտը տարածաշրջանի պետք է վերջնական փոփոխության ենթարկվի եւ կայանանա։ Քանի դեռ օրինակ Իրանի հետ կապված խնդիրը հստակ չէ, այսինքն վերապետությունը դեռ կա, բայց տասնամյակներ կարող է տևել, պարոն Ալիքյան։ Գիտեք, գլոբալ մակարդակում աշխարհակաղակական գործընթացը այսօր սրընթաց է զարգանում, թեև դա միգուցե տեսանելի չէ, բայց ասենք 1-2 տարվա ընթացքում գործընթացները շատ են ակտիվացել, իրադարձությունները նախկինում կարող են տևել 20-30-40 տարի։ Սարը պատերազմի ժամանակացում։ Այժմ այդ գործընթացները սրընթաց են դարձել։ Ուստի ես Իրանի հետ կապված հստակությունը կարծում եմ, որ մենք ունենանք 1.5-2 տարվա ընթացքում։ Միայն Իրանի գործոնը։ Մեր համար կարևորագույն գործոնը Իրանն է։ Այսինքն Իրանի հետ կապված լինելիքը որպես արդյուն կարող են ունենալ նաև տարածաշրջանում որոշակի կայունացում, թեև ապակայունացումը շարժվի դեպի արևելք։ Այսինքն մեզ մոտ հարաբերական կայունություն կգոյանա, բայց մեզնից դեպի արևելք եղած տարածաշրջանը կենտրոնական Ասիա։ Այո, այդ թվում նաև կենտրոնական Ասիա։ Կնշեք, պարոն Մելիքյան, երկու սցենար՝ դեստրուկտիվ եւ կոնստրուկտիվ, ամենադեստրուկտիվը եւ ամենակոնստրուկտիվը կապված Իրանի հետ հնարավոր սցենարները զարգացման։ Մեզ համար թերևս լավագույնն կլինի, որ եթե քերապետությունը այնուամենայնիվ տեղի դարձակին ճնշումներին, այնտեղ փոխարինման գա աշխարհիկ պետական համակարգ, որի տեսլականը ես այս պահին չունեմ, այսինքն խոսքը գնում է օրինակ շահի ժառանգորդի վերադարձի մասին, ընդ որում օրինակ Իսրայելի կառավարությունը ճանաչում է նրան որպես Իրանի իշխանություն։ Այդ դեպքում գուցե հնարավոր լինի արտաքին աջակցությամբ կանխել տրոհումը, բայց ցավոք սրտի գործընթացների դրամաբանությունը իրականում ավելի շատ խոսում է հոգուտային բանի, որ արտաքին դերակատարները եւս շագրգրված կլինեն, որ Իրանը մասնատվի։ Այստեղ չեմ բացառում, որ գործող իշխանությունը Իրանի, դիտարկելով մասնատման հնարավորությունը, հավանականությունը, փորձի իշխանությունը հանձնել բանակցությունների միջոցով, եթե իր մեջ ուժ չգտնի դիմակայել, որպեսզի պահպանի միասնականությունը։ Այո, որի պայմանը կլինի այն, որ երկրի միասնականությունը կպահպանվի, բայց դրա համար շատ գործուն մեխանիզմներ պետք է մշակվեն եւ վերահսկողական նաեւ, որոնց միջոցով հնարավոր լինի կանխել այդ անջատողական շարժումների զարգացումը
իսկ դրանք կան եւ հզորանալու միտումներ ունեն։ Իսկ ամենադեստրուկտիվ սցենարը երկրի մասնատումն է։ Երկրի մասնատումն է, այո, եւ այս տանկեր այնտեղ ինչ որ ժամանակ այդ մասնատման ընթացքում քաոտիկ իրավիճակ է ձևավորվել։ Շնորհակալություն, պարոն Մելիքյան։ Մեր հյուրն էր Արցախի Հանրապետության նախկին արտգործնախարար Արման Մելիքյանը, մենք շարունակենք մեր եթերը կարճ դադարից հետո։